Մասնագիտությունը արդեն ընտրել եմ, ցանկանում եմ դիվանագետ դառնալ։ Ոստիկան եմ որոշել։ Ծրագրավորում։ Երևի սարքեմ մեքենան էլ էլի։ Ընտրել եմ բժշկի մասնագիտություն։ Ընտրել եմ ֆինանսիստի մասնագիտությունը։ Ուզում եմ դառնալ զբոսավար։ Մասնագիտական կողմնորոշման դասընթացներին մասնակցել եմ, մինչև այդ դասընթացներին մասնակցելը ես ինքս չէի կողմնորոշում, թե ինչ մասնագիտություն ընտրեմ, կային մասնագիտություններ, որոնք միաժամանակ ուզում էի, սակայն այդ դասընթացներին մասնակցելուց հետո վստահ կարող եմ ասել, որ արդեն ընտրել եմ։ Ուն նպատակը երեխաների մասնագիտական կողմնորոշումն է, այսինքն երեխային աշակերտին կողմնորոշել մասնագիտության հարցում։ Այսօր մեր հերթական մասնագիտական կողմնորոշման դասընթացն է, ու այսօրվա մեր դասի թեման կլինի իմ աշխատանքային մեկ օրը։ Կներեք ոստիկանությունից է, մենք մի նկար ենք նկարել, որը գողացել ենք։ Սա է՞ ձեր նկարած նկարը։ Ես ես նկարի համար 2 տարի եմ։ Սկզբնական տեստ էինք լրացնում հետաքրքրությունների քարտներ, երեխեքը մասնագիտություն էին ընտրել, բայց այդ հետագայում ստացվեց, որ այդ մասնագիտությունները չէին ընտրել, ուղղակի գրել էին, և իրենք մոտեցան, ուզեցան, որպեսզի երկրորդ տեստը լինի, որովհետև այստեղ ավելի անկեղծ էին ուզում լինել։ Եկեք մի փոքր ձեզ ընդհանրապես պատմեմ ինչ է ծրագրավորումը, ու հետո արդեն ասեմ ինչով եմ զբաղվում ես։ Հա, հիմնականում միջին թիվը վերցված, ստանում եմ 40-ից 50։ Մասնագիտական կողմնորոշումը կարևոր է այն առումով, որ աշակերտների մոտ ստեղծվում է գիտակցական վերաբերմունք մասնագիտության ընտրության հարցում։ Սա շատ կարևոր է, երբ աշակերտն ինքն է հասկանում, թե ինչ մասնագիտություն է իրեն պետք, և արդյոք նա կարողանա այդ մասնագիտության մեջ առաջընթաց ունենալ, թե ոչ։ Most important thing about the professional orientation program is it brings the reality of the next steps beyond school to them. It is within reach, and that is really what drives their future ambitions, hopes, success, and so we are delighted with the outcome. Այդ դասընթացը ինձ օգնել է ավելի լավ կողմնորոշվել, ինչ եմ ուզում դառնալ, ինչ ոլորտում եմ ինձ ավելի լավ զգում։ HSBC has valued the relationship with the Children of Armenia Fund for over 10 years, since the year 2000. And I think that's because the COAF's mission and HSBC's purpose are closely aligned. So HSBC, we aim to allow businesses to thrive, economies to prosper, and people to fulfill their hopes and dreams and realize their ambitions. And the work that COAF does in rural Armenia closely aligns with the way the HSBC wants to support the local community.